Breakpoint Go Sport փոդքասթի FM-ի հերթական եթերի հյուրն էր Ժաննա Բուտուլյանը։ Star News-ը հետևեց եթերին։ Ժաննայի և Էլեն Ասատրյանի ընկերությունը, մի ընթացք հաշտ չլինելը վերջին շրջանում հաճախ էր քննարկման թեմա դառնում։ Հաղորդման ընթացքում այս մասին Ժաննա Բուտուլյանը խոսեց։ Էլենի հետ խոսում ենք։ Դա մի քանի ամիս է տևել ընդամենը։ Ուղղակի update էր։ Շատ մանկական։ Միշտ մարդկանց թվում է այն սկանդալները, որ լինում են, սա էլ նրանց պետք է վերագրեն, բայց ոչ։ Ուղղակի թեթև կարծիքների բախում, որ կարող եմ ասել, այդ պաուզան մեզ ավելի մտերիմ դարձրեց։ Սկսեցինք ավելի շատ ճանաչել, հասկանալ և գնահատել միմյանց։ Հաղորդավարուհու դիտարկմանը, թե շոու-բիզնեսում շատ կա նախանձ, Ժաննան նշեց. Մարդկային հարաբերություններում նախանձը նախ շատ տգեղ երևույթ է։ Շատ է, բայց փառք Աստծո, ես չեմ հանդիպել։ Երկրորդը անիմաստ է, որովհետև յուրաքանչյուրը կյանքում իր տեղում է։ Իմ ընկերուհիները, ես միշտ միմյանց ցանկացել ենք լավագույնը։ Միշտ իրար աջակցել ենք և ուրախացել միմյանց նվաճումներով։ Պիցցա։ Եկել ենք ստեղ, որ պիցցա ուտենք մանրային։ Եթե դու իմ ասածը հաշվի չես առնում, ուրեմն մենք օտար ենք իրար։ Ուրեմն ես սրանից հետո կիմանամ քո հետ ոնց եմ շփ։ Վերջին անգամ պետք է բացատրություն տամ ու պետք է հասկանանք, որ ես օտար եմ քեզ, որ դու իմ ասածը չես ընդունում, թե դու ինչ ուտես։ Ով է ասում, որ էդ եմ ասում։ Ես էդ չեմ ասում, ես էդ եմ ասում։ Կիմանամ սրանից հետո։ Լավ, կներես, հա, կներես։ Կեր։ Օտար ենք, եթե դու միս ես ուզում, ես ասում եմ, պիտի պանիր ուտես։ Կներես։ Ой, да что вы говорите? У нас есть Бог։ Ես էլ սենց սխալ չեմ անում։ Ուրեմն ես այդ ցիգանի ծիրան պաշտպանեմ, իսկ ինքը գնա, գնա բամբասի։ Дайте погадаю, дайте погадаю։ Անիծում էլ ա։ Ինձ թվում էր էլ չեմ շփվելու ձեր հետ, գժեր։ Այո, ես գնում եմ ֆոտոսեսիայից, մցխեթի։ Ձվածեղ եմ սարքում, արի։ Առանց ձեթ հա չգիտեմ ինչ համ կունենա։ Ես օրինակ չեմ զլանում ձեզ նկարեմ։ Իմ շրջապատում իմ պես մարդ չկա։ Օնուշ, դու մի տեսակ շատ ես։ Հասկանում ես, չի կարելի տենց։ В общем, հա։ Անուշ, ասեցի եկեք, սառում ա։ Մինչև ես այդ ամանները կլվամ։ Գեշեմ։ Եղկ չեմ ուզում։ Ես գնում եմ։ Ծաղկա։ Վազաղ եմ սարքել առանց ձեթ։ Գնամ տանտիրուհուն դիմավորեմ, փողը տամ։ Առնեուլի, ծաղկա։ Պետք է մի քիչ ստիրջիններ լինեն, էլի, հասկանում ես։ Վերա։ Ես ուշացել էի ուղիղ եթերից։ Իհարկե, всё сложилось против тебя с утра. Да, возможно, если бы мы пришли вовремя, было бы хуже. Было бы всё. Главное, в аварию не попасть. Я видела, что на фото форма такая же, но тоже черная. Я специально купила мелкие. Да, это крупные, у меня уже были крупные, поэтому чуть-чуть крупнее. Да. Ну, когда посмотрим. Выдох. Բայց դու վերջերս ոնց ինչ եկա չգնալ։ Ով քեզ սխալ ադրես ասեց։ Ду. То, что ты прислала мне геолокацию, я приехала, мне там мужчина другой адрес сказал. Сказал, еще ехать долго прямо, ну недолго, ладно, 4 минуты. Ես ներողություն եմ խնդրում։ Ոչ կտամ կսպանեմ, խելոք մնա։ Ես մեծ բան չի արել։ Ժողովուրդ չեմ կներեք։ Լենա։ Ստոպ տվեք։ Ստոպ տվեք։ Սա տվեք։ Ժաննա ջան, ո՞նց ես արել։ Կարանք իմանանք։ Չի կարա սենց լինել։ Դու ես ես։ Դու միշտ ես ես։ Արա օպեր։ Մյուս օրը։ Արա դեմս հրաշք հանգստաց։ Չկա սենց բան, արա, արա, կտրեց լսի։ Խոսում էր փշուրեն կամարեն, ձեռը խփեց պատը, խառնվա, ուզում էր սալֆետկը մեկ ալեր մաքրեր, հիշեց, որ էդի չի արել։ Լավ էլի, Ժան։ Արա մորը երեք նույնը ավտոբուսում է։ Օքեյ, լավ։ Արիկը պրոստը հաշիվ էր տանելու և ասում էր, որ չխանգարել։ Օքեյ, նորմալ է, ջան։ Բոլորի հետ կարա լինի, արում ես։ Ոնց նայում եմ ամենասիրուն ես, ոնց որ հրեշտակ լինես սիրուն ես։ Սատնոյի կալա։ Հա, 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 դա Սատնոյ։ Մեկ որ օբշի ոտերը չկտրվեն եռակը։ Давайте, երեխեք գալիս եք, նստում եք, ասում եմ, Давайте, всё, գնաց։ Всё, хорошо։ С одной головы. Ժաննա, Ժաննա ջան, Ժաննա ջան, Ջոկոնդա, Մադոննա Ջոկոնդա, կերել է։ فين يا بنتي الورقة اللي كان مكتوب عليها 42 فين طيب؟ Միսը վրս հաստում է։ Աչքեր չեմ կարող բացել։ Փակի։ Փակում եմ։ Սա հանեմ։ Ան, Դուբայ։ Տեսի, չէ, իմ վրան ես այս լայֆհակը գիտեմ իմ Պրահայի ընկերներից մեկի շնորհիվ, ով որ շփվում է շատ հայտնի TikToker-ի հետ։ Չեմ իմանում ինքը ով է, որովհետև ես TikTok չունեմ, բայց գիտեմ, որ այդ տղան շաղաչքերով էր ու ինքը ինձ սովորացրել է հենց սենց, որ այ հենց այս ձև որ նկարես վիդեոները, սա լավ է լինելու։ Այդ սա կամ 5 ու 600, 5 միլիոն 600 հազար կամ 600 հազար, Եթե չինացին մենակ իրանց շենքն էր, իրանց հետևում իրան, մենակ իրա հարևանները։ Ճիշտ է ասում։ Շեղաչք ինքը։ Դե գրական եմ խոսում, էլի շաղաչքեր։